Շոթուն չեմ կա, ո՞ր մտես տաս։ Դե քերես ում որ խնամում եմ, իրանք Եվրոպա են գնում։ Դե մարդիկ էլ խնդրեցին, որ իրանք տունը չեն լինելու, գոնե ես ընդեղ լինեմ։ Միաստուն ապահով տեղ է։ Հա, Գերջան, ապահով տեղ է, պապան էլ գիտի։ Հա։ Սեր խոսակցությունից է կախված, եթե իրար հետ հետո կաշխատենք, թե չէ։ Ահա դե լեզվի տակին ասա, ինչ ա եղել, ինչ ա խնդրեմը։ Լսի այ ախպեր, սիրում եմ դուզը խոսանք։ Քո ու Կատյայի մեջ առաջ մի բան եղել, հա։ Ես եկել ես պահանջելու, թե ուղղակի ուզում ես իմանաս իմ ու Կատյայի մեջ մի բան եղել ա, թե չէ։ Ես այդքան էլ անդասիրակ աղջիկ չեմ, ու չեմ եկել կռվելու։ Դուք ինձ չեք ճանաչում։ Դու էլ ինչ ես ճանաչում, Անե ջան։ Եվ ես բարձրացակապես նման բան չմտածեցի։ Ես իսկապես ձեզ չեմ ճանաչում։ Դրա համար ուզում եմ հարցնել. ինչքան խորն է ձեր եւ պապայիս հարաբերությունները։ Քեզ երբ կանչում ա թռնում ես։ Դառնում ես դրագի գերին։ Երբ որ մատով կանչում ա թռնում ես։ Այդ դու եղել ես դրա համար, գիտես։ Հա։ Եղել եմ։ Ու դու էլ կաս։ Ու մնացածն են։ Ու գիտես որն է ամենավատ մոմենտը։ Որը։ Որ թքում է երեսի դելի ես անում։ Որ քո ամենամոտիկին խափում ես, բայց էլ չեմ անելու։ Ինչա թե փող պոկես ու էլի անես։ Այդ ես սխալվում ես։ Ես այդ բան չեմ արել, ոչ մեկին չեմ խափել։ Որտեվ էլ դրան չես ասել։ Երբ որ մերոնքից հանեն դուրս, առաջ երկու օրը շատ ուրախ էի, որ վրես խոսացող չի լինելու։ Լավ է, ես դու հոմլես ես եղել։ Հա, եղել եմ։ Հետո սկսեցի մերոնց կարոտել։ Դու չես հասկանա թե ինչ բան է։ Երբ որ հեռվից նայում ես, բայց երեսատեղ չունես, որ մոտիկանաս ու պինդ փաթաթվես։ Ես կմոտիկանայի։ Տեղ էի թողել, որ մոտիկանայի։ Դու քեզ մենակությանն ես դատապարտում ու դանդաղ մեռնում ես։ Մենակ նրա համար, որ մի 2 ժամ կայֆ անես։ Ես այդ վիճակում չեմ եղել, չեմ էլ լինի։ Դու արդեն այդ վիճակում էիր այսօր։ Երբ որ անում էիր թաքուն։ Թե քեզ թվում է այդ պոզով պոչով ա լինում, հենց այտենց ա սկսում։ Բա քեզ խեին տնից անել։ Որն եկա ասեմ։ Չէի աշխատում, փող էի տանում։ Հետո սկսեցին մերոնք չտալ, այսքան չունեին էլ որ տային։ Ու հետո սկսեցի զարդերը գողանալ։ Ոնց։ Էդ էլ ես արել։ Ապեր ես իմ արածի 10%-ն եմ քեզ ասում։ Հնգեր ես սրտանց ուզում եմ քեզ օգնեմ։ Մտածի քանի ուշ չի։ Արդեն դեմ ես առել պատին։ Մեր Ինչ ա եղել, Մերջան։ Ոչ մի բան էլ չի եղել, ուղղակի մի քիչ անհանգիստ է։ Բայց այս անհանգստի բան չի։ Կարող է ինչ-որ մի բան լուրջ է, քեռի հետ ես կռվել կամ տատի։ Չէ, ոչ մեկի հետ էլ չեմ կռվել։ Ման ուզում եմ գնամ ստեղից։
Ուզում եմ թողեմ գնամ այս ամեն ինչը։ Էլ չեմ ուզում ստեղ մնամ։ Մերջան, ախր ուր ես ուզում գնաս։ Հեսա մամատ մեկ էլ աղբերդ են գալու։ Միգելը, Բաքերին։ Անե Միգելը ամուսնացած է։ Ինչ։ Այսօր է ինձ ասել, որ ամուսնացած է։ Հասկանում ես։ Ինքը ինձ խաբել է։ Այս ամեն ինչի մեջ ես էլ եմ մեղավոր, չգիտեմ, ես եմ սա խառնել իրար ու հիմա չգիտեմ տակից ոնց եմ դուրս գալու։ Մերջան, ախր լացով ոչ մի բան չես օգնի։ Գիտես, պապաս միշտ ասում է, որ անցյալը թող մնա անցյալում, իսկ լացով ոչ մի բան չես անի։ Ամենակարևորը ներկան նայի ու փորձի լուծումը գտնես։ Այնքան հեշտ ես ասում, որտեվ դու չես այս իրավիճակի մեջ։ Հասկանում ես, Միգելը խաբել է ինձ, կին ունի, ու դուրս է գալիս ես իրա սիրուհին եմ եղել։ Ու այնքան, որ ինքը երեխա էր ուզում, պարոն երեխա էր ուզում, ու դուրս է գալի ես պրոստը իրանից երեխա եմ ունենում։ Ասում է, չէ, ես կբաժանվեմ։ Մենք իրար հետ կլնենք, բայց ես չեմ հավատում, խաբում։ Բա երեխա ունի։ Չնայած ինչ ապուշ բան եմ ասում, ինչ կապ ունի։ Չունի, բայց ինքը ինձ խաբում է, խաբել է, խաբում է, ես արդեն չգիտեմ ինչ մտածեմ։ Մերջան, հասկանում եմ քեզ, բայց կարողա չի խաբում, շանս տուր։ Ոնց տամ խաբել է, չէ այսքան ժամանակ չի ասել, որ ամուսնացած է։ Իմ մտքով անգամ չէր անցնում տենց բան։ Բայց վատն է նա, որ ես չեմ ուզում իրան կորցնեմ, ես իրան շատ եմ սիրում, ման է, այդ ամենածանր ու դաժանը։ Լավ, բա ոնց իմացար։ Ահա որ էր հենց ինքը ասեց։ Գոնե չասեր միջև երեխու ծնվելը, որ ես այս ներվային ապրումների մեջ չլնեի ու երեխաս էլ ներվային չլներ։ Իրա բերանով ասեց, որ ինքը ամուսնացած է, բայց կբաժանվի, ուզում է բաժանվի։ Մերջան, ախր վախենում եմ սխալ խորհուրդ տամ։ Երևի ավելի ճիշտ կլինի քեռիի հետ խոսաս։ Հա, ասենք, թե ինչը կփոխվի։ Չգիտեմ, բայց քեռին խելացի մարդ է, ու քեզ շատ է սիրում։ Կարծում եմ, որ ինչ-որ մի հատ լուծում կգտնի։ Բա որ ջղայնանա, վախում եմ։ Կարող է ջղայնանա, բայց քեռին շատ հանգիստ մարդ է, ու կմոռանա կանցնի։ Տաննա հիմա։ Հա, տաննա։ Նայ, ես դուրս եմ գալու, գիշերը տուն չեմ գալու։ Ինձ առավոտյան զանգի, քեռիի հետ խոսալուց հետո, լավ։ Կզանգեմ, լավ։ Չտխրես, եղավ։ Ես քո կողքն եմ։ Չգիտեմ, Վարուժան ջան, չգիտեմ։ Դու գիտես, որ ես քո հետ ամեն ինչ կիսվում է։ Էսա։ Իրականությունը սա է։ Ինչ ես ասում։ Հայկչամներ երեխաները երբեմն էգոիստ են լինում, եսասեր։ Իրականության մեջ դու չես մեղավորը, քեզնից չեն զզվել նրանք։ Ինչ որ մի հոգս ավելացել է նրանց։ Հիմա կյանքում չեն ուզում ուշադրություն դարձնել, անտեսում են։ Ու ինչ։ Անտեսում են։ Ուրեմն ես խնդիրների մեջ ելնեմ ու ուզենամ իմ հարցերը լուծեմ իրանց միջոցով։ Իրանք էլ ասեն, չէ, գնա դու քո համար քո հարցերը լուծի։ Բայց սա ճիշտ է։ Ես ինչ մեղք եմ գործել, դա բացատրի։ Ինչ ասեմ, այդքան։
Դու ճիշտ ես։ Դու այս հարցում ճիշտ ես։ Բայց եթե նույնիսկ ասենք դու սխալ ես եղել, սխալվել ես, ես զարմանում եմ, որ ինչի համար նրանք այդքան ձայները իրենց բարձրացնում են, այս ծնողի վրա, այդպես մի տեսակ արհամարանքով, այդի ես ճիշտ ես։ Լավ չեմ զգում։ Լավ չեմ զգում, հավատա, լավ չեմ զգում։ Ասեմ ինչի։ Ուրեմն ես թողեցի իմ ամեն ինչը, ամեն հետաքրքրությունը։ Կյանքս դրեցի իր այս ճանապարհի վրա, որ այսօր իմ հետ այդպես վարվեն։ Այդչան, երբեմն գիտես, տարիների արածդ կարող են մի րոպեում մոռացնել քեզ։ Մոռանալ։ Այդպես են, այո, այդ էգոիստ իրանց հոգեբանությունը։ Բայց չներվես, ասեմ Հայկ ջան, այսօր մի խոսա իրանց հետ, երեխաներիդ հետ այսօր մի խոսա, բարկացած ես։ Վարուժան։ Լավ Վարուժան, հասկացա քեզ։ Բայց եթե կա խնդիր, պրոբլեմ, ուրեմն պետք է տեղում այդ հարցը լուծվի, թե չէ հետո ուշ կլինի։ Ճիշտ ես ասում, պետք է սարը գլխով մտածել։ Երբ որ բարգացած ես, Հայկ ջան, խոսքը խոսքի վրա է գալի։ Ավելի է բարդանում խնդիր, հասկանում ես, հետո տակից հնարավոր չի լինում դուրս գալ։ Լավ, դու հիմա ինձ ինչ ես առաջար։ Ահա, խորհուրդ տալը հեշտ է, Հայկ ջան, բանավանդ շատ դժվար հարց է իմիջալուս քո այս հարցերը։ Երեխա, ծնող։ Ասեմ, ես երկրում այդ լավ խոսք է։ Դու էլ գիտես երևի այդ խոսքը։ Ռելաքս։ Այո, հանդարտվիր, Հայկ ջան, հանդարտվիր։ Այսօր կարող ես Վարդուր տանը մնալ։ Այնպես որ Չի կարող այդպեսի բան լինել։ Եթե ես այդպեսի բան անեմ, ուրեմն կանեմ այն, ինչ որ չեմ ուզում։ Ես Վարդուն կբացատրեմ։ Մանրամասն կբացատրեմ եւ ինքը կհասկանա, ինքը հասկացող աղջիկ է, բայց ասեմ քեզ Վարդուին իր մեղքի բաժին ունի այստեղ։ Վարդուին։ Այո։ Վարդուին ինչ է մեղավոր։ Հայկ։ Մարդ էի։ Քնել էի։ Հա, քնել։ Հոգնել էի։ Չէր կարող զարթնացնել ասել Հայկ վեկած արդեն ուշ ժամա գնա տուն։ Դու տղամարդու պես ես մտածում։ Ինչի չզարթնացրեց եւ այլն։ Չնայած գիտես ինչ։ Գուցե եւ դու ճիշտ ես։ Ամենակարևորը Հայկ ջան, մի բարկացի, հանգիստ։ Չէ։ Մի բարկացի, ում վրա պետք է բարկանամ։ Եթե բարկանամ, մենակին վրա պետք է բարկանամ։ Ու մի տակացի։ Դու տակարյուն ես, ես գիտեմ քեզ։ Լավ։ Ես գնում եմ։ Հետո կշարունակենք մեր խոսակցությունը։ Հայկ ջան։ Էս ինչ հասցե։ Հա Գրեգ, Ման էս ինչ հասցես ուղարկել։ ապեր պապանը տեղա։ Ոնց է տեղա։ Էդ ինչ տեղա։ Դե պապան նեղացել ու տնից գնացել է։ Ման այդ մարդը լրիվ երեխա է, հա։ Ինչի՞ս պետք է նեղացած լինի։ Այդ կնգա համար։ Դե չէ։ Որ այն օրը մի քիչ կոպիտ հետը խոսացինք դրա համար։ Չնայած իրավունքի մեջ էր։ Վայ Աստված ջան, քիչ էր մտածելու բաները մի հատ էլ էս ավելացավ։ Գրեգ, Պարքևն էլ էր նույն բանը ասում այն օրը, ու պապան լսել է այդ ամեն ինչը։ Դրանից շատ է ազդվել։ Լավ, հասկացա։ Հիմա խես ուղարկես հասցեն։ Ուզես հետամ իր այդ խոսամ։ Հա, գնա ու պապային համոզի, որ տուն գա։ Լավ, քուր ջան կգնամ, տենամ ինչ կարամ անեմ։ Մի բան պետք է հետս առնեմ տանեմ։ Ոչ մի դեպքում։
Դու գնում ես papayi հետ խոսած, ոչ թե հյուր։ Okay, լավ։ Հիմա կգնամ ընդ։ Ասա good luck։ Good luck։ Մեր պեմյադում ես SMS-ը։ Հե։ Մեր ջան, եկուց մամաց ստեղ կյան։ Դե լավ։ Մեր չհասկցա։ Էս ուրախ չես որ ալանկու կա։ Պապ էդ չի պատճառը։ Եվ ինչն է։ Ջո բանկա ես չի դե։ Այսօր Միգելի հետ եմ հանդիպել։ Ու Ու հետո են, որ ես բաժանվում եմ իրանից։ Աղջիկ չեն հələ չես համուսնացա արդեն բաժնվիս կա։ Պապ Միգելը ամուսնացած է։ Չգիտե։ Հələ մերը։ Դու ինձ չսեցիր որ դուք օրինական թղթերով զաքսավորված եք, չսիր։ Հա, պապ, օրինական թղթերով զաքսավորված ենք։ Հետո Դու մեր ջան, ինչ պես կեղնի։ Մեր մարդը ինչ երկու հոգու հետ օրինական թղթերով զաքսավորված կեղնի։ Դու սիկա Ամերիկայի խո կեղ չէ, կոմպյուտեր կա, բան կա, այդպես բան հնարավոր չէ։ Լսել։ Մերոպե։ Կարող է պատայի այդ Միգելը вообще գոյություն չունի ու դու ոյքու Մադամ ինչ պատահական մարդուց ես էլի հեղիացել։ Ինչ ես ասում, պապ։ Ինչ ես խոսում դու։ Միգելը կա, Միգելը չկա, ուրիշից ես հղիացե։ Ինչ ես ասում вообще։ Տոշնի մերն է, աշիկ ջանը ինչ ասեմ։ Մեքսես օրինական ամուսնացել ենք։ Ինչ մտածեմ։ Ես քեզ նորից եմ կրկնում ու 1000 անգամ ասել եմ, որ ես իր օրինական կինն եմ։ Մենք թղթերով իր հետ օրինական ամուսնացած ենք, բայց ինքը իր կնոջ հետ ապրում է ուղակի։ Ու ապրել է։ Մերոպեմ հանգստացի աղջիկ ջան։ Ես պրոստը կմտածեմ թե լավ, սենք թե հավատացի։ Բայց ես չեմ հասկնա ինքը ինչ շա ունի որ դու հղիանայիր, ընդհակառակ իր համար պրոբլեմ էր երեխա ունենալը։ Պապ ինքը ուզում է, որ մենք միասին իրար հետ ապրենք։ Է։ Հիմա ուզում է բաժանվի կնոջից ու մենք նորմալ ընտանիքի պես ապրենք։ Բայց դու հասկանում ես, ես իրեն չեմ կարողանում ներեմ։ Ինքը ինձ սկզբից է խաբել, որ ասել է ինքը ամուսնացած չի։ Տենց ես չէի մտածում, որ ինքը կարա ամուսնացած լինի։ Հələ մերոպեմ, ինքը երեխա ունի։ Չէ, չունի։ Իշտ պարզ էլի, հասկացա։ Այսինքն ինչն է պարզ ու հասկանալի տենց։ Այսինքն ինչ մտերնի, այն կանգանից երեխա չունեն, հա։ Լավ, ես հասկացա։ Հələ մի ադմ այդ Միգելը ինչ է դուր հերախոսի համար կլնձի։ Ու ինչ պետք է անել, շատ հետաքրքիր է։ Դու ինչ պետք է անեմ, ինքը խապելու համար պատասխան պետք է տա։ Պետք է զանգեմ սեպ տեղ այ տղա ջան, Միգել ջան։ Միգել ես ինչ ես, հələ մերոպե մարի։ Ես մերի պապան եմ, հələ արի խոսալու բան ունի մեդ հետ։ Մենակ էդ ինձ պակաս մնաց է հիմա պետք չի։ Ես իմ անձնական հարցերը ես կլուծեմ, հա, խնդրում եմ։ Հիմա դրա ժամանակը չի։ Պապ, մենակ թե դու հիմա իրան մի զանգի։ Ես երբ որ կարիքը գտնեմ, որ պետքա կտամ համարը, խոսք եմ տալ։ Ինչ ժամանակ տուր։ Լավ։ Թող ես անգամ եք հուսածովը դեղնի։ Շապատեմ քեզի ժամանակ, բայց շապատեմ հետո։ Եթե ձեր հարցերը չլուծեցիք, այս անգամ ես կխառնվիմ, զանգեմ կը Միգելին կանչեմ կը, երկու անգաժնի շան թուլի պես կկտրեմ, լագոդին հլանա, էլի։ Սապկսնեմ, ոդիստան կտր կսպանը։ Ես մի քիչ հետո կգնամ տուն ու երեխաներդ կխոսեմ։ Հայկ, մենակ մի խնդրանք ունեմ։
ինչ որ ասելու ես ճիշտն ասա։ Մի անհանգստանա։ Բարև ձեզ։ Գրիգոր։ Դու ո՞նց իմացար, որ ստեղ եմ։ Ինչ կարևոր է, պապ։ Կարևորը դու ես ստեղ։ Կարամ նստեմ։ Նստիր Գրիգոր ջան, ինչու՞ չէ։ Ես ավելավա ձեզ հայր ու տղա մենակ թողնեմ, դուք հանգիստ խոսեք։ Վարդուհի։ Նստի տեղդ։ Սա քո տունն է։ Կարող է Գրիգորը ինչ որ առանձին հետդ խոսելու բան ունի Հայկ։ Նստի։ Մորքուր ջան, էլ ինչ առանձին խոսալու բան ունեմ, եթե պապաս արդեն ստեղ է։ Լսի տղա։ Մտել ես մարդուտուն քեզ աշխատի կորեկտ պահել։ Եղավ։ Սխալ բան եմ ասում, պապ։ Մարդիկ մտածել են քեզ հանել ենք շպրտել ենք դուրս։ Մարդիկ ոչ մի բան չեն կարող մտածել։ Իսկ խոսակցության համար կարող եք իրար հետ հանգիստ խոսալ։ Եղավ։ Դրա համար էլ եկել եմ։ Եթե դուք իրար հետ պետք է ապրեք, մանեն գալու իմ հետ մնա։ Գրիգոր ջան, մանեն կարող է տեղափոխվի մեզ հետ ապրի։ Դա հարց չէ։ Մանեն օքեյ է, որ գա ձեր հետ ապրի։ Հարցրել եք իրան։ Չէ։ Չեմ հարցրել։ Իմաստ չունի հարցնել, որովհետև դեռ ոչինչ որոշված չի։ Երբ որ որոշված կլինի, ես մանեի հետ կխոսեմ։ Եղավ։ Գիշերը տուն չես եկել։ Ու հիմա ստեղ ես։ Մենք ինչ պետք է մտածենք։ Բավ թաքցնում ես չեմ ջոգում ինչի համար։ Չեմ հասկանում, ինձ թվում է այստեղ ինչ որ թյուրիմացություն կա, սպասեք։ Նայ տղա։ Դու մոռանում ես, որ ես քո հերն եմ։ Եվ ընդհանրապես դուք մոռանում եք, որ ես ձեր հերն եմ։ Ավելորդ բաներ մի ասա։ Ես դեռ ոչինչ չեմ որոշել ու ձեզանից առավել եւս թաքցնելու բան չունեմ։ Եթե պետք է նոր մարդ բերես մեր կյանքում։ Գոնե իմանանք ում ես բերում։ Ուրեմն ուշադիր լսի։ Եթե մի բան լինի, դուք հաստատ կիմանաք։ Եղավ։ Ուզում ես ես ռիհաբ գնամ։ Ուրեմն ցերեկները ինչ ուզում ես արա։ Գոնե իր իգուները տուն արի։ Մեկ էլ երեխեքիդ հավաքի խոսա հետները։ Ես հելլա։ Իսկ դու աշխատի չխառնում ես իմ գործերին, եղավ։ Ես պարզապես ուզեցի օգնել քեզ։ Ինձ պետք չի օգնել։ Երբ որ պետք լինի, ես կասեմ։ Ես իմ հարցերը կարող եմ լուծել։ Ես գնացի, հետո կհանդիպենք։ Դեր Աստված։ Այսօր առաջի անգամ եկել եմ եկեղեցի ընտանիքիս համար մոմ վառել։ Չէ, առաջել եմ վառել, բայց առանձին իրենց առիթների, իրենց ծնողների Բայց այսօր կուզեմ բոլորի համար միասին վառել։ Կարեն ջան, բարես։ Ես առաջինը քեզի համար կվառեմ, որովհետև դու անտամբուջում ես ամեն այսօր Մեղության մեջ ես։ Ոչինչ ջահելություն ես էլ։
Բոլորս էլ ջահել ենք եղել ու շատ սխալներ ենք գործել։ Վալես մի մտածել։ Ես ամեն ինչ կենեմ որ դու ստաս նորմալ է։ Ես մամա կուզեմ Ալաջան, քեզ համար կբարեմ, որովհետև դու ընտանիքի մայրն ես, երեխեքիս մայրը։ Ալաջան, ինձ էլ մենք երևի երկուսս էլ մեծ սխալ գործեցինք։ Ջահել ենք, չհասկացանք։ Քո կյանքը ունեիր, քո աշխարհը ունեիր։ Ես չհասկացա քո կյանքը, քո աշխարհը ու քո աշխատանքը։ Որովհետև իմ կարճ խելքովս ընտանիքը ուրիշ բան է, աշխատանքը ուրիշ բան է։ Ես էլ իմ մեղքերս ունեմ, դու էլ քո մեղքերս ունես։ Գիտես, դու քո շրջապատիդ հետ տեղ կերտայիր միշտ մենակ էր, որովհետև ես չէի կրնա հարմարվի ու չէի կրնա քեզ հետ գայ, բայց մտքերիցս ինչ անցներ որ այդ մենակությունը պետք է փոխանցվեր ամբողջ կյանքի ընթացքում, որ ես էլ մենակ մնայի, դու էլ մենակ մնայիր։ Ես ստացվավ։ Ես մեր մոմը ուզեմ վարեմ Մերիիս համար։ Մերի ջան, ես քեզ ինքան լավ կհասկնամ, որ դու առանց հերես մեծցեք Կարենի հետ համունեցել եք էդ հերը, համել չեք ունեցել։ Ես ներողություն կխնդրեմ ձեզ որ լավ հեր չեմ եղել, ձեզ հետ չեմ եղել, ձեզի մոտիկ չեմ եղել, բայց խոսք կուտամ։ Երբ որ դուք առանց հեր եք մնացել, ես սրանից հետո կամենը չեմ։ Աստված, ես մեր մոմեկ ուզեմ վարեմ, որի չեմ հասկնա, իրավունքը ունի թե չունի, որովհետև չիդեմ չծնված մարդու համար մոմը վարեմ, ես թե համերան դեպս, օրգանիզմ ելեք էլ տան օրգանիզմ, ուզեմ ես մոմը վարեմ, մերի ջան, այդ դու չծնված երեխի համար, Թող ես երեխու ծնվելուց հետո, ես երեխեն պատճառ դառնա, որ մեր ընտանիքը միավորվի։ Ես չգիտեմ դուք ամեն մեկը առանձին ինչ կմտածեք, բայց ես կուզեմ որ մեկ-մեկս մեկից լերենք, եթե հնարավոր է։ Ես ձեզի ներելու բան չունեմ, եթե դուք ինձի ներեք։ Ես էստամ։ Ման, մենակ սև գույնի ռեզին ես բերել։ Հա, մենակ Okay, էս է։ լավ։
Ասում եմ մամաս այսօր 3 անգամ զանգեց։ Հարցնում եմ Մանեի հետ ես թե չէ։ Չեմ հասկանում ինչի է կասկածում։ Է դու էլ զանգի FaceTime արա, թող ամուսվի։ Հա։ Չէ, ինչի համար։ Ման, ես ոչ մի վատ բան չեմ արել, չեմ ուզում տենց սովորի։ Ինձ մի տեսակ վիրավորվել եմ։ Գաբ, դու հիմա հասկանում ես, քո գլխին խնդրեմ ես սարքում։ Okay, ման, իսկ քո papan քո հետ տենց է արել։ Չէ, բայց դրանք լրիվ տարբեր բաներ են։ Մանոլ։ Իսկ papat գիտի Արտակի մասին։ Գաբ ընդհանրապես գիտի։ Մենակ Գրեգն է որ տեսել է, բայց ես քեզ դրա մասին պատմել եմ, հիշում ես։ Հիշում եմ։ Իսկ չի շարունակել, էլ ոչ մի բան չի խոսացել։ Չէ։ Բացատրեցի, հասկացավ։ Իսկ ոչ մեկ չգիտի, որ դու Արտակի հանդեպ զգացմունքներ ունես։ Քեզ քանի անգամ եմ ասել, որ ես իր հանդեպ ոչ մի զգացմունք չունեմ, վայ։ Ահ, մի ցավացրա, Գաբ։ Ուրեմն սուտ մի ասա, աշխարհի ամենասիրուն, ամենաազնիվ, ամենախելացի, ամենատաղանդավոր ընկերուհուն։ Էլի ամենամնաց։ Հա։ Ամենացնդած։ Ահ։ Ամենաինքնահավան։ Ծավալը։ Ահ։ Ամենադմբո։ Ահ, Գաբ ցավումա։ Ամենադիզայներ։ Ահ, էդի ինչի համար, քեզ էի գովում։ Ման ես մեկը ուրախությունից էր։ Էլ մազ մնաց որ ես թե սա փոկեցի։ Ոյ լավ հենքանով նվաս։ Այ, ասում եմ վաղը զատիկ է, ինչ անենք, մի հատ փարդի չկազմակերպենք ստեղ ման։ Ասենք ծվերը բերենք ստեղ կրվածնենք։ Ես ու դու։ Ամոթ քեզ։ Բա դու ամոթ չես անում։ Ինչի մեր կուրսում էլ տղա չկա, որ ես ու դու մենակ։ Հա, ոնց չկա։ Բայց այն էլ ձևի համար է, մի քիչ յանը տարանց է։ Փոքր ժամանակ իրանց ֆիրմայի կովերից է գլխին ընկել։ Լավ, ես լուրջ եմ ասում։ Հա, ես քեզ լուրջ պատասխանում եմ, լուրջ ընկել է։ Oh my god։ Խեղճկով, հոբան չի եղել։ Ինչի բան է։ Ինչ գույն է սկսել։ Pink։ Սիրուն, հա, սիրուն է։ Ման, ասում եմ, մազերը չկտրենք, մի քիչ սիրուն ստայլ կա, տանք համ էլ Արտակը կգա, մի տեսակ սես կզարմանա, չի ճանաչի։ Գաբ, դու որի մազերը կտրես, իմ հանգուցյալ պապս էլ չի ճանաչի, ինձ հաստատ։ Չնայած ինչ եմ ասում, ոնց կարող է սիրող սիրտը, այսինքն Արտակը չճանաչի։ Չէ, չեմ ուզում, Գաբ։ Հա լավ, բայց սիրուն կլինի, լուրջ եմ ասում, շատ լավ այդեա ունեմ։ Վայ, չէ։ Եթե դուրդ չի գա, էլ չենք շարունակի, please։ Չէ ասեցի, Գաբ։ Ախ, սզվանք։ Մերժում ես քո ընկերուհուն։ Հուսի հա, վայ։ Բաղը գալու ես։ Հա, բայց չգիտեմ երբ։ Հիշում ես, չէ, որ տատուս խոսք էր տվել, որ պետք է աղոթք սովորացնես։ Հա, ճիշտ է, բայց չեմ հիշում ինչ ու ինչի համար։ Դե նայ։ Լավ, հա, մի բան կմոռանամ։ Դե նայ, եթե տատուս գլխին ինչ որ մի բան է, չէ, խաղացել, ձեռից ես չես բրծնելու։ Լավ են, տատիդ ընկերուհուն կսովորացնեմ։ Ինչեր աննա, Արաքս։ Ահա։ Ա իրան կարելի է, հա։ Գաբ չվերջացրեցիր հոգնար։ Դիմացի քիչ մնաց։ Հա։ Լսի, բայց համ էլ դու մտածի, ոնց ես էլ իմ սիրտը շահելու։ Լսի, այս լիպստիկը լավն է, որտեղ Լավն է։ Հա, այս բանը տեղը կասեմ ենքալ, հետո նենց երկար ամնում, չես պատկերացնի։ Շատ լավն է։ Միակսի մի։ Բանա, պլամփ անում, հա։ Բոդի կոսոր։ շատ լավն է։ Այդտեղ ավելի սիրուն գույնել ունեմ, ուզում ես մի հատ նայի։ Այ, Լավ, դու վերջացրել ես, ես կնայեմ։ Լավ։ Բայց սիրուն եղավ, ման։ Քեզ սոզեց։ Thank you։ Obrigabin։ Ապա չեմ ջոգում, ինչ եք ուզում անեք։ Street racing Արտուր ջան։ Ես մեջ ինչքան փող կա։ Հա, գիտեմ ընկեր, բայց ով է քշելու։ Դե դի տղեկա արդեն իրար մեջ կորոշեն ով է քշելու, ով չքշելու։ Դու այնքան որ ընդ կլես տնաս ում ես փողը դնում։ Բարադի բաներ ես ասում, Նարեկ։ Ինչի՞ս է պետք է հենց այնպես մեկի վրա փող դնեմ ու հավայտեղը կորցնեմ։ Ես չկամ ախպեր ոչ։ Միշտ էլ տենց է եղել։ Կաղա նորություն է քո համար։ Չէ, ընկեր, միջև իմացող մեկը չլինի, ես փող դնող չեմ։ Գրեգան դեղա լինելու։ Չգիտեմ, ապա, չեմ կարծում։
Ամելինքը արդեն այտենց դեմք չի որ ասում ես։ Ինգեր երկու անգամ իրա վրա եմ դրել։ Երկու անգամ էլ լավ կրել եմ։ Ընկեր, հիմա իրա վրա էլ ոչ մեկ մաքուր փող դնող չկա։ Կարամ իմանամ ինչի։ Ասեմ, որտեվ ինքը հիմա արդեն կայֆարի կա։ Չես խոսում արա։ Գրեգը մաքուր է։ Այդ ես եմ մեջի բալերինան եմ, հա։ Սաղ աշխարհը գիտի, որ Գրեգը կայֆ է անում։ Anyway, ես չկամ ախր։ Դու գիտես։ Okay։ Մանե։ Կոնյակ եմ գտել, կոնյակ եմ գտել, կոնյակ եմ գտել։ Oh my god։ Գապ։ Տար։ Please, խնդրում եմ, Գապ, ես այս նրան ձեռք չեմ տա։ Դու մի անհանգստացի, ես ձեռք եմ տվել, համար բացել եմ։ Գապ, լուրջ ես ասում։ Հա։ Գապ, գիտես տիկին Լուսինեն իր ամեն ինչի տեղը գիտի, խնդրում եմ տար հետ տեղը դի։ Վայ, որ հանկարծ կիսուր մայրիկ Լուսինեն տեսնի կոնյակը պակասել է, ինչ կանի։ Ես քեզ տանել եմ։ Մի հատ ասա տեսնեմ ինչ կանի։ Հանգստացի, relax, հանգիստ մանե, հանգիստ։ Ես եմ տանից բերել։ Հանգստացի։ Վայ, Լուսինեն տեսնի, ինչ կանի, վայ։ Բայց ինձ զզվելին ես։ Ոչ։ Ինձ էի փորձում։ Հա, հենց քեզ էի փորձում։ Վերցրու։ Մի հատ չխմենք։ Հա։ Լոտ կաշի։ Լավն է, չէ՞։ Գաբին վարդան կանի։ Երիկա։ Մի հատ պահի։ Ախ, շլավն է։ Ապրես։ Արի ես խմենք, թող Աստված Արտակին առողջություն տա։ That's cute։ Այ արժի ես կենացը խմել։ Boy. Oh my god. Դամբուլ, կեր։ Դուր։ Աշխում ենք, եսա մի հատ էլ ենք խմելու։ Գապ, տենց կհարփենք։ Չէ, չենք հարփի, ես մի հատ էլ կենացուն եմ։ Մարդի լուծրու։ Այդ դուր ես տծեմ։ Ոյ։ Մի հատ ավելի լավ կենացուն եմ։ Ասա։ Այմ, ապրես։ Ես էլի ուզում եմ խմեմ, որ Աստված Արտակին շատ առողջություն տա։ Լսի, խմի հետո կասես։ Ոհեյ, Գաբի, Ջան, եթե մենք այս սաղ շիշը խմելու են, գոնե մեկ ուրիշներին էլ հիշենք, հա։ Չէ, քանի որ մենք Արտակի թագավորության մեջ ենք, մեր բոլոր կենացները պետք է ուղղված լինեն։ Ու Արտակին, չէ՞։ Ախր կարծես ոչ մի ավելորդ բան չեմ անում։ Ես երեխեքը մի անգամից ինձանից երես թեքեցի։ Հարսվեցին հետս։ Ախր մարդ եմ չէ։ Ես էլ իմ իրավունքներն ունեմ, իմ ապրելու ձևն ունեմ։ Եթե դու կարես այդ ամեն ինչը հանդուրժես ու չես խանդի իր անցյալը, ու եթե համոզված ես, որ Ստիվը մաքուր տղա է, աշխատի, իսկ եթե չէ, խորհուրդ կտամ դուրս գաս ապրել։ Չգիտեմ ապեր։ Մի հատ ուզում Կատյայի հետ է խոսամ սրա մասին։ Դուրս մի հատ գնալու մեջ նայի։ Լուրջ ես ասում։ Գնա։ Ոյ, մամա։ Գաբի, խույ, Գաբի ցավում է։ Ես ինչ ա եղել, Գաբ, ոչ մի բան չեմ հիշում։ Բայց հաստատ ոչ մի բան չես հիշում։ Ուրեք տանում ինձ ճամփաներ Ուրեք տանում այսքան հեռու Ճանապարհ անավար